Եթերում Ստեփան Ավաննը քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Եվ այսպես Ստեփան Ավանի քաղաքապետարանում տեղի ունեցել աշխատանքային խորհրդակցություն, քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը անդրադարձել է օրակարգային մի շարք հարցերի ու տվել նոր հանձնարարականներ։ Գլխավոր հարցը կրկին սեփական եկամուտների հավաքագրումն է, քաղաքապետը հանձնարարել է մեծ ուշադրություն դարձնել գործընթացին, որպեսզի տարվա ավարտին քաղաքը խնդիրներ չունենա։ Անդրադարձ է կատարվել նաև ամանորյա միջոցառումների կազմակերպմանը և քաղաքի զարդարման աշխատանքներին։ Միքայել Ղարակեշյանը նշել է, որ այս իմաստով անցած տարի քաղաքը աչքի ընկել և պետք է այնպես անել, որ այս ամանորին ևս ամեն ինչ կազմակերպվի բարձր մակարդակով։ Տեղեկացնենք, որ Ստեփանավարում Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների հանրաքվեն անցել է բարձր մակարդակով առանց խախտումների, գրեթե բոլոր քվյարկության տեղամասերում եղել են դիտորդներ ու վստահված անձինք և վերահսկվել է ողջ գործընթացը։ Ստեփանավարում ԱՅՈ-ի օգտին քվյարկել են ընտրելու իրավունք ունեցողների 70%-ից ավելին։ Շարունակում ենք թողարկում այլ թեմաներից։ Դեկտեմբերի 7-ին 88-ի աղետի զոհերի հիշատակը հարգել են Ստեփան Ավանի քաղաքապետարանին Հարակից Խաչքարի մոտ։ Ծաղիկներ ու ծաղկեփսակներ են խոնարվել ու եւս մեկ անգամ ներկաները աղոթել են զոհերի հոգիների հանգստության համար։ Ստեփանավանում ավանդույթի համաձայն անմեղ նահատակների հիշատակը հավերժացնող Խաչքարի մոտ մարդաշատ է, հիշատակի արարողությանը ներկա է նաև քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը։ Մինչ ներկաները ծաղիկներ կխոնարեին Խաչքարի մոտ, Ստեփանավանի և տարածաշրջանի հոգևոր հովիվը կատարում է հոգեհանգստի կարգ, բոլոր ներկաները աղոթք են բարձրացնում առաստված։ Թող բարին Աստված այսօր լույսի չեսնի նրանց հոգիների վրա։ Եվ մեզ հիշեցնի, ինչպես ընթերցված ավետարանը, որ նրանցից ամեն մեկը ծորենի հատիկի պես է, որ իհարկե իջավ հողի մեջ, մնաց այնտեղ, բայց ծիլ տվեց, ցողուն դարձավ, հասկ դարձավ, բեր տվեց, և մեկի փոխարեն 10, 10-ի փոխարեն 100։ Թող այսօրվա կյանքի լույսի առատացման ձգտումը, մղումը մեր հավաքական կյանքի, որպես ազգ, որպես եկեղեցի, որպես պետություն, բազմապատկի տեսիլքը լավագույնի, լուսավորի և այդ ամենի մեջ տեսնելու Աստծո օգնականությունը մեզ և մեզ բոլորիս։ Ստեփանավանում ևս աղետի հետևանքները դեռևս ամբողջությամբ վերացված չեն, իսկ մարդկային կորստի ցավը չի սպիացել հարազատին կորցրած և ոչ մի քաղաքացու հոգում։ Միմյանց մխիթարելուց զատ ներկաները նաև ցանկանում են, որ նման աղետի ականատես չլինի և ոչ մի սերունդ։ Հոգեհանգստի կարգ կատարելուց հետո ծաղիկներ ու ծաղկեփսակներ են խոնարվում Խաչքարի մոտ։ Սարգիս Գոքորյան, Արժիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Սա Ստեփան Ավանն է, շարունակում ենք հիմա քաղաքում տարվող աշխատանքների մասին։ Քաղաքապետարանի համապատասխան բաժնի ջանքերով ուժեղ կամու հետևանքների վերացման աշխատանքները շարունակվում են։ Ուժեղ կամու պատճառած 25 միլիոն դրամի վնասների վերացման աշխատանքները Ստեփանավանում ավարտական փուլում են։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի անձնական ու քաղաքապետարանի միջոցներից հատկացված գումարներով արդեն նորոգվել են մի շարք բնակելի շենքերի տանիքներ, ավարտվել է տապալված ծառերի վնասազերծման աշխատանքը, գործին միացել են նաև շենքերի բնակիչները։ Համայնքը հենց ի սկզբանե ձեռնամուխ եղավ համայնքային բնակելի ֆոնդի բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներին։ Այս պահին ավարտված են Աշոտաբերդ թաղամասի թվով 24 շենքերից 22-ի տանիքների վերանորոգման աշխատանքները։ Աշխատանքներ են կատարվել Պրոմեթևս թաղամասում, Ռումինական թաղամասում, Դեսինի թաղամասում։ Իդեպ ասեմ, որ ռումինական թաղամասի 2-4-6 շենքերի բնակիչները սեփական միջոցներով են ձեռնամուխ եղել իրենց տանիքների վերանորոգմանը ի պատիվ իրենց, և կատարել ենք վերանորոգման աշխատանքներ արևելյան 6 շենքում։ Այժմ մեր վերանորոգող բրիգադան աշխատում է Չարենցի 179 շենքի կատարվում են 179 շենքի վերանորոգման, տանիքի վերանորոգման աշխատանքը,
որը ի դեպ ասեմ ոչ միայն Կամու հետևանքներ, այլ նաև շենքի տանիքը ունի արդեն հրատապ վերանորոգման, հիմնանորոգման աշխատանքների կարիք։ Չարենցի 179 շենքի տանիքի հիմնանորոգման հարցը կներկայացվի 2017 թվականի հրատապ ծրագրում, քանի որ համայնքի սուղ միջոցներով հնարավոր չէ ամբողջությամբ լուծել հարցը։ Քաղաքապետարանում ակնկալում են, որ աջակցություն կլինի, իսկ առհասարակ նախատեսված 1080 քառակուսի մետր վերանորոգման աշխատանքներից 400 քառակուսի մետրից ավելի աշխատանքներ արդեն իրականացվել են, դրանք շարունակվում են։ Սարգիս Գոքորյան, Ստեփան Ավան Նյուս։ Իսկ Հակարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ քաղաքում շարունակվում է մանկապարտեզի շինարարությունը։ Տաշիր հիմնադրամի միջոցներով Ստեփան Ավանի ձախապնյակում ահա այսպիսի ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան մանկապարտեզ է կառուցվում։ Երկարկանի նախակրթարանը երեխաների համար ստեղծելու է բոլոր պայմանները։ Այստեղ ընդարձակ խաղասենյակներից, խաղահրապարակից, ննջարաններից, բուշկետից ու հանդիսությունների սրահից բացի լինելու են սանհանգույցներ, փոքրիկները հնարավորություն կունենան անգամ լոգանք ընդունելու, իսկ լվացքատանը մաքուր կլվացվեն երեխաների հագուստները։ Նորակառույց մանկապարտեզի շահագործմանը քիչ ժամանակ է մնացել։ Ստեփան Ավանում մանկապարտեզի կառուցումը օրակարգային էր նախակրթարան հաճախելու տարիքի, բայց չհաճախող երեխաների թիվը գերազանցում է 700-ը։ Նոր մանկապարտեզի շնորհիվ նախադպրոցական կրթություն չստացող երեխաների թիվը զգալի կկրճատվի։ Կան երեխաներ, որոնք չեն հաճախում նախադպրոցական հաստատություն, և շատ կարևոր է, որ մեր տարածքում կառուցման նոր տիպային նախադպրոցական հաստատություն, որտեղ նորից կայցելեն 200-ի կարգի երեխաներ։ Նշենք նաև, որ Ստեփան Ավանում քաղաքապետարանի ենթակայությամբ գործում է 4 նախադպրոցական ուսումնական հաստատություն, հաճախող երեխաների թիվը անցնում է 300-ը։ Մանկապարտեզները հիմնականում լավ վիճակում են, բացառությամբ Աշոտաբերդ թաղամասի մանկապարտեզը, որի շենքի վիճակով պայմանավորված այն տեղակայվել է նշված թաղամասի տներից մեկում։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփան Ավան Նյուս։ Հիմա քաղաքի երիտասարդներին վերաբերող հարցեր դեկտեմբերի 14-ից 15-ը Ստեփան Ավան քաղաքում տեղի է ունենալու նորարարական գաղափարների մրցույթ, արդյունքում 100 գաղափար Հայաստանի համար մրցութային հանձնաժողովը կընտրի 5 գաղափար, որոնք 2016 թվականին Բելարուսի Հանրապետությունում կմասնակցեն 100 գաղափար ԱՊՀ երկրների համար միջազգային մրցույթին։ Երիտասարդներն իրենց գաղափարները Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարություն պետք է ներկայացնեն էլեկտրոնային փոստի msy@gmail.com հասցեի միջոցով, մինչև 2015 թվականի դեկտեմբերի 10-ը։ Իսկ ահա հաջորդ տեսանյութը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտով հետաքրքրվածների համար է։ Վանաձորում անցկացվող ծրագրավորման դասընթացներին այսուհետ կարող են մասնակցել նաև մարզի քաղաքային այլ համայնքների երիտասարդներ։ Նախկինում վճարովի դասընթացները ներկայումս ամբողջովին անվճար են, նպատակն է ի հայտ բերել առավել խելացիներին և խթանել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը։ Ստեփան Ավանում դասընթացներին մասնակցել ցանկացողները կարող են այցելել քաղաքապետարան դեկտեմբերի 10-ին առավոտյան ժամը 10-ին։ Ծրագրի շահառուն կարող են դառնալ 18 և ավելի բարձր տարիքի երիտասարդները։ Ստեփան Ավանից դիմաց երիտասարդները կընտրվեն դեկտեմբերի 10-ին հարցազրույցի միջոցով։ Քաղաքապետարանի նիստերի դահլիճում պոտենցիալ դիմորդների հետ հանդիպելու է Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը։ Նշենք նաև, որ Ստեփան Ավանցի երիտասարդներին տրված հնարավորության համար ծրագիրը ողջունել է նաև քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Դասընթացների կազմակերպիչն է Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, աջակիցներն են Հայօգնության ֆոնդը, Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, Microsoft Innovation Կենտրոն Հայաստանը և եռաչափ մոդելավորման ուսումնական կենտրոնը։ Դասընթացներն իրականացվում են անվճար։ Եվս մեկ հայտարարություն, Ստեփան Ավանի քաղաքապետարանը հայտարարում է մրցույթ քաղաքի տոնական տեսքով հետաքրքրվածների համար։ Ստեփան Ավանը անցած տարիներին իր ամանորյա տոնական տեսքով մշտապես աչքի է ընկել քաղաքապետարանի ջանքերի շնորհիվ։ Մարզում ամենագեղեցիկ տեսքը ստացել է հենց Ստեփան Ավանի հրապարակը, զարդարվել են նաև կենտրոնական ճանապարհները։ Այս տարի ևս աշխատանքներ կտարվեն, որպեսզի քաղաքը 2016 թվականը դիմավորի գեղեցիկ տեսքով։ Ստեփան Ավանի քաղաքապետարանը որոշել է այս գործում ներգրավել նաև բոլոր ցանկացողներին։ հայտարարված մրցույթին մասնակցելու համար պետք է զարդարել տան բակը, պատժգամբը կամ
անգամ խանութը։ Մի խոսքով, այնինչ հնարավոր է, առավել լավ զարդարված տարածքի ներկայացուցիչը կարժանանա հատուկ մրցանակի անձամբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի կողմից։ Քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցները մրցույթն իրականացնելու համար ամանորի նախաշեմին կշրջեն քաղաքով մեկ ու կառանձնացնեն լավագույններին, այնպես որ հետաքրքրված անձինք կարող են գործի անցնել։ Այսքանը Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին կարող եք հետևել նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։